Սիրելի հետևորդներ, ծանոթ վայրից ջերմ ողջույններ։ Եկել ենք հողամաս ու հիմա այս հատվածից մի շիշ էլ ջուր լցնենք, գնանք։ Արի։ Այ, քանի օր ա չենք եկել, հիմա այնքան փոփոխություններ են եղել, բանջարները աճել են, ջրերը շատացել են։ Աշոտ։ Վառաժան եղել է։ Հա, հետա։ Պատկերացրու էդի ենյանները ինչքան էր կնում։ Այսօր մառաժո ենք ուտում, հա։ Այո, բա մամատ ոնց թռնի։ Ոտը չմտցնես ջրի մեջ։ Արի յանով ակուրատի անց։ Հա, ճիշտ է, էլ ասա, քարերի վրայով սիրուն անցի։ Հա, թե չէ կթռնեմ, ոտերս լրիվ ցեխ կանեմ։ Հիմա, ահա, վաղ ջուր վերցնենք աղբյուրից։ Ուժեղացել է։ Բա ինչ արե, էս ինչքան ուժեղ է։ Նայեք, հետևորդներ ջան, ինչ ջուր ա գալի։ Սառը, ոնց որ սառնարանի ջուր լինի։ Թեթևացել է, էլ ջուր։ Հա, էլ ջուր չենք բերում, մենակ շիշն ենք բերում։ Շշալցումը այստեղ է կատարվում։ Անմահական սառը ջուր, որ պետք լինի, մոտիկ ա, կգանք։ Գնացինք։ Եկա, պիտի ընկնենք ցեխերը։ Մառաժոն ինչի՞ չքաղիր։ Հա։ Ինչի՞ չքաղեցիր։ Հետ գալուց։ Որ մաման գա քաղի։ Ես էս անդենները կքաղեմ։ Հեն է, նայ, ինչքան հես է, նայ։ Հա դե պուճուր են դրանք։ Են, բարակ, մարակ։ Հա, ոչինչ, արի, լավ։ Արի։ Կարևորը նմուշները կա ու լավ էլ եղած կլինի իսկական տեղերում։ Մեր վեշերն է դրել ենք այստեղ։ Հեսա։ Հես էլ ջուրը, հես էլ երկու մառաժոն։ Դե դու էլ գնա մեծ են։ Նորմալ էլի։ Օ, իս ճանճերը։ Օ, մառաժոնները աճել են մացառուտներում։ Ոխ։ Նե, նայ պուճուր, մուճուր։ Էսա, բա էս կոմի կանաչը, տեսել ես էս կոմից։ Էտյան չեմ նայել։ Հենա։ Մի րոպե։ Օ, իտիշ լովն են։ Էս փոքրերն է քաղել։ Չէ, այն մեծ արի էսյանից քաղի։ Էսա է, տեսեք է։ Ահա որ են այդ ճանճերը։ Հու։ Վայ, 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 վայ։ Քաղեցիր, հա, Աշոտ ջան։ Վերևներն էլ ալնում, բայց փուշ ա։ Կա։ Կարմիրն ա։ Ես գիտեմ, որ այստեղ էլ ա աճում։ Օ, հիմա մենք այսօր գործ անենք, թե մառաժո քաղենք։ Մի հատ նայեք, է։ Սա ընդամենը ճանապարհի կողքից։ Այսօր Այսօր ապասնի վլոգ ա։ Հես են։ Որ ինչքան կա։ Հենց սիրելի հետևորդներ, ճանապարհի բերանը Որ հավասար տեսանք։ Հա։ Ստեղ ուզում է ասեի քանդել են տեղը, մեկ էլ ինչ քանդել, Աշոտս կքաղի։ Արա այս ճանճերը։ Հա։ Պատկերացնում եք ճանապարհի բերանը, հետ։ Ոչ չեն տեսել քաղի։ Ախ, ով ա եկե որ հենա մի հատ էլ։ Այդ մեջերն էլ ա լինում, բայց դե չկա, արի։ Վայ արա։ Ան։ Մտան աչքերս։ Այ հասանք, այս ճանճերն էլ Ջերմոցը ծաղ ա, լավ ա։ Հա։ Մեջը չեն մտե։ Ծուխ պիտի դնենք, որ Այս ճոնջերը չլցվեն մեր աչքերը։ Այ, նորմալ է, լավ պետրուշկաներն են ջրվել։ Հələ համեմները ջրվել են, իր քրթլի հավեսին եղել են։ Նույն էլ ստեղինը, որը մնացել է, լավ աճել է։ Հələ այս սոխերը անցած տարվա այն սոխի սաճիլանոցներ ու լավ էլ կա։ Չորտուց եկան։ Սը, հը? Չորտուց եկան։ Ինչը։ Սոխերը։ Չէ, կովերը։ Կովերը այն կողմն են։ Ելակներն էլ են աճել։ Հələ մի հատ տենանք, մեր մառաժոները չեն աճել։ Այդքան խնամինք, փայփայինք։ Նայես, մառոզինաներդ հելնում է։ Ուրա։ Հա, թող լինի։ Նե, նա։ Այդքան խնամինք։ Հես է, նայ։ Աշոտ հես է, մեր բախչինն էլ ա եղել։ Էն ա կարմիրը։ Երևն է կա։ Հետաքրքիր է, որ ստեղին է չի եղել։ Ոնց մոտ կրակ արժի վառել։ Մի հատ վառի, թող սրանք այդքան մեզի Էս է կանաչ։ Ստե դնենք։ Որ ինչքան է ելե, մամա։ Լիքն ա, չէ՞։ Հա։ Հա։ Ինչ անենք, սա ասենց კი խորովենք, ուռի ճյուղ չքաղեր։ Կոֆե խմենք նոր։ Թե հաց ուտենք, սոված ենք։ Այդ մովը թաց կլինի։ Թաց է, հա։ Ես էլ էս մառաժոները քաղեմ։ Այսօր մենյուն, տան մենյուն ծնեփեկն ա, մառաժոն։ Բարակ, մարակ, բայց եղել են, պետք է քաղենք, որ կողքերից, օй, մտավ աչքս էս ճոնջը։ Կողքերից աճեն։ Առաջ սպանում են սրանք։ Ուխ։ Բա ինչ են անում, աչք, մտան աչքներս։ Ինչ ես ման գալի, աշ։ Խոտ խլուշ։ Թրջվել են։ Այս տարի ստե պիտի մաքրենք։ Որտե՞։ Ստե, Վերևը։ որ օձը չգա։ Հա, այդ ծառի քոքն էր, չէ՞։ Գյուրզան։ Այդ ծառի այդ ներքևի հոտվածն էր, ոնց զգացի է, մանեկա ճարեցի։ Մի հատ բարձրանամ, տեսնեմ այդ վերևի մառաժոները չեն եղել։ Այստեղ էլ ա լավ մառաժոնն։ Մի հատ տեսա։ Մեկ, երկու, Թող մարդ կրակ վառի։ Թուղթ չկա։ Չէ, հələ նայ դեր մետը։ Դիր տակը։ Ան։ Բմբուլները դիր կկպնի։ Տեսար որ Նա, ես թղթով կպցրի էլի։ Ասում ես, հեսա կկպնի։ Զենք զինամթերքը հանենք։ Ահա, ընկավ իսկականն է։ Հացով, մրգով, նենց ենք եկել, ոնց որ հեսա տնավորվելու ենք ստե։ Կոֆե խմենք, հաց ուտենք, որն անենք, չեմ իմանում։ Հազիվ, հազիվ կպցրեցինք։ Կարաս ասենց կինը շարես։ Ոչ չի հանգե կրակը։ Չէ, չէ, նորմալ է։ Դու շարի։ Ես էլ թեժացնեմ կրակը։ Կոֆեն է եռած այդ տղա։ Հա մինչև սա ասենց կինը կխմենք։ Մեր մոտ թարս է։ Մեր մոտ այսօր լրիվ թարս է։ Խմենք, ոնց կխմենք, հո կխմենք։ Բուն վրա։ Ոյ։ Լացունգ։ Խի։ Հենց։ 15 հատի ախորժակ ունեիր։ Այո։ Դե։ Ոչ, ինչ անենք, դաշտ այ տղա ջան։ Վահ։ Բահ, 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 վառվավ, չէ։ Մրիր, սև ցրի։ Ենք կհան, մաքրենք կհնի։ Այդ երեխի չես դնում։ Որը։ Որտեւ էս սրանով լավ է կեփի, էդ մի դիր։ Թո մնա։ Թո վառվի, համը մաքրվի էստեղ, էստեղ։ Էդի բերել ենք, որ մենք հետո անդհատ բան անենք, մաքրվելու փետ չի էդի։ Էդի վառված մառված փետ է։ Էդի եփելու փետեր է։ Մեր կրակի վրա։ Եկալ։ Մտնես։ Հա, թող ես վերցնեմ։ Ասում է, հա։ Թող։ Վառելու ես քեզի։ Ինչ է լավ։ Что օրինակ է։ Ինչ է լավ, ինչ է լավ։ Գիտես, մենք էլ ինչ կանենք, այսպես բիբարը կդնենք սրա մեջ, տոպրակի կկապենք։ Դե արի կոֆեն խմենք, արի։ Ոյ, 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 ինչ է լավ արևը դուրս եկավ։ Ոյ, ոյ։ Ինչ է տոքո բոժոկները։ Այստեղ այսքան կախիչ ունի, ինչ է լավ։ Էտա, կախիչ է, սաղ կախիչ է։ Վայելենք էս համով կոֆեն։ Ես ինչ համով է այսօր։ Վլնի։ Բախտն էս բերեց, կրակն էլ եղավ նորմալ։ Ուտենք ծառերը, սմառոդինաները տնկենք, անցնենք մեր գործերով, մի քիչ մառաժոտ անենք, բանջար, մանջար, զատիկ ա։ Աշոտ, հələ հեռախոսովդ զանգի տատին։ Թե նա, Փաստորեն չոր ուռի ճյուղով չի լինում հինով անել, վառվում ա։ Միայն թաց ուռի ճյուղով ա, որ ես ասում էի։ Ինչքան ա կիլոն տա։ Վերջ ոչինչ, կրակի վրից էլ անում։ Բա դրա համար են ասում է թաց ուռի ճյուղով, չորը վառվում է։ Թաց ուռի ճյուղով, մասուրի ճյուղով պիտի լինի, որ չվառվի։ Թացը Ասես մխայից մոծակները Հա, թո մխա էդի։ Էս էլ մեր պղպեղը։ Մի հատ հաց ուտենք, սկսենք աշխատել։ Բա պատրաստի եկել ենք։ Չինական բլյուդը։ Որը դիր ստե։ Ես իմ ինչա։ Ես իմ ինչը ո՞րն ա։ Սուշի ա։ Դե վարունգը, բիբարն է դիր, ամենահամովը բիբարն ա։ Կրակի վրայի բաները ամենահամովն ա։ Ուլում զուլումով օջախը վառեցինք, չէր կպնում։ Հացը ուտենք։ Танк мороженое. Հա։ Բայց Չէ, ծառա տնկենք, հա։ Երբ շուտ այդ Հələ բացի տենանք ինչեր կա։ Էդի մի հատ ա, մի տեղ այդ է։ Պոչը դիր էդի, էլի։ Խի։ Խորը արա։ Ինքը տենում ես, պիտի խորը լինի։ Փոս ենք փորում, ծառ ենք տնկում։ Չէ՞։ Բա ինչ է, ծառի արմուտը։ Հա, բայց սրանք նայ կպել են։ Էսի Յանայի ուղարկածն ա, մի քիչ է խորը պիտի աներ աշ։ Արմատ ա, մամ, տակը։ Էդի հետո բան կանեմ։ Սրանք կպել ա, Տիգրանի ուղարկածները կպել ա։ Օ, էսը։ Այնքան անձրև եկավ վրեն։ Հա, անձրևն եկավ ջրեց, լավ էլ ժամանակ էր ուղարկել։ Էս էլ այս երկու օր անձրև կգա, նես չի որ չի գա։ Թացել անեց, հա։ Ես գնամ ջուր բերեմ։ Գնա։ Հա։ Գնա։ Էս կտանք վրան։ Չողր մոտ ա։ Չայր, չայր։ Աշոտ, անձրևը հոգացել ա սրա մասին, նայ, մեղուներն Հիմա մի լից։ Ցեխա։ Տես, կլցնես, էլի ջուր ա, էլի, ինչ բան ա։ Այդպես մեծ ա, բա։ Մեկը շլոր ա, այն որ կռուժովնիկ ա։ Այսի ա երևի։ Սրանք ինչ են, Աշոտ։ Հա։ Էսի սև բիբար, չի։ Հա։ Վիշնի ծառ ա, լավ։ Հա, մեկը կռուժովնիկ ա, այդի դիր ընդե, էդ էլ էդ է։ Ինչ լավ արև եղավ ավեսի։ Հա։ Հունաթով բան արեց։ Համեցի։ Թազա բույս ենք դրել։ Կռուժովնիկ։ Որ է այն վերջ։ Լավ, տնգի ինչ կա, կա։ Կռուժովնիկը ո՞րն է։ Ասեց է որ շլոր, ոնց որ բան, կիվի համ ունենա, տենց։ Փշոտ կլոր մեծ Հա։ բան ա։ Հա։ Հաղարջանոցն ա, մեկ է մոշանոցը։ Թարխունների մոտ ինչ լավ աճ է նկատվել։ Վարելուց տանելու ա, շատ էսյան մի արի։ Չեն տանի։ Այստեղ էլ էս մի ծառն ենք դնում։ Օրո եկոն է սրանք։ Էս յոլա տար մինչև լցեմ հողը։ Հա, պահել եմ էլի։ Ահա, վсё։ Լիքն են լինում, գալի ջուր են խմում, սատկում են։ Ահա, էսի սենց անձրևաջրի օգուտ է։ Մեղուով բանով ջրինք։ Հա։ Քել։ Ուր։ Եթանք մարաժը հավքենք, գանք ջրենք, եթանք։ Բա նորից գալու ենք հողամաս, կարող ա վերով եթանք։ Էտե կա է, մենք Արա, էսի ծլել, հա։ Հա, պիտի ջրենք, հələ բացի։ Բացի, ջրենք, կարող է էս ուղղությամբ հետ չգանք, Աշոտ ջան։ Դաշտ է Ծլել, հա։ Հա։ Նայեցի ոնց որ երևում ա, ծլել ա։ Ջան, ծիտիկ ջան, ինչ լավ երգում ես։ Լկայնի։ Որ էս ինչ տաքություն փչեց։ Հա, բա, տաքոց է։ Նայ։ Էլ ինչեր են, ավելի շատ խոտեր են ելե։ Էսա, սոխն ա ելե։ Էս ի՞նչ ա։ Բարեխներն ա ելե։ Սրանք բարեխ, հա։ Հա, հանի։ Բիբարը պիտի բան անենք, ջրենք, որ աճի, հələ իմի միտքը չունեն։ Գնանք բերենք։ Աշոտ լորի։ Հա։ Ես էլ եմ գալի։ Այս ցնցուխով եք ես գամ էլ ինչքան կլնի կլնի։ Ծակ ա, է, մամ, ինչը բերում հասցնում է։ Ինչքան կլնի կլնի, ոչինչ, էլի։ Մի հատ ասացված կա, չէ, ասում են մկան։ Մինչև ջրերը կտան։ Հավեսին տաք եղանակա մենակ այն ա խանգարում, որ էս մլակներն են, ճանճերն են, մարդու աչքեր ցվրում, ցվրում։ Էս ով ա սենց սիրուն առու արել։ Նեղ եկե ինքն իրան։ Որ էս ինչ ուժեղացել ա, ուժեղացել։ Հա, ահա որ ուժեղացել ա։ Աշ, էդի լիցդ է, լիցդ է, ես էթամ, դու էլ վերցարի։ Ես վազա։ Եկալ։ Վազելով եմ բերել։ Աներ։ Հո։ Ոյ, Աշոտ։ Հա։ Սրանք չեն թողի մենք բան տենանք։ Քիչ լավ, բոլա։ Ոչ։ Ոյ։ Բայց դե ջրեցինք, էն պոչը հիմա ասեր հաստատ մի քիչ կանաչի քաղեմ գցեմ սունկաս։ Ստե էս ինչ լավ պետրուշկան եղել ա։ Այսա է համեղ կանաչին։ Կանաչի։ Էն որ կտանեմ տունը կմաքրեմ։ Ժամանակ չկա մաքուր հանելու։ Օր այս ինչ արին էս ճանճերը։ Հեսա քամիելով կգնան։ Սոխ էլ հանենք։ Ամենահամուռ Մտան ականջներս ուժը։ Կանաչիներն։ Ինչ։ Սո մտան ականջներս ուժը։ Որը ահա որ են էր, մինչև ուռը չծաղկի, սրանք չեն գնում։ Ուռը ծաղկում ա, նոր վերանում են։ Էս է սոխը։ Կանաչ հավեսին սոխ։ Ցեխ ա, փորել չի լինի, չէ՞։ Հա, ինչ ա ցեխ ա։ Փորել չի լինի, բայց դե այդ ծառերը տնկեցինք, կլինենք մառաժո, քաղենք, բանջար-մանջար ու գնանք։ Աշ։ Ան։ Ու արա։ Պահեստը։ Տարանքներից պահի։ Տարանքներից։ Հա, այդ է։ Ահա, այս կանաչին տունը։ Տունը կմաքրեմ։ Ժամանակ չկա։ Էս էլ քեզ, աշ։ Ժամանակը սուղ է։ Այո։ Նա դանակ եկալ հենա։ Հա, կանի։ Ուր է։ Ինչ է։ Հա, էս ա դանակը։ Էսի։ Այստեղ։ Էս էլ քեզ գոգնոց կանես։ Գոգնոց հանում ինչ անեմ։ Որ մառաժո բան քաղես, Հա։ հեշտ է լինի, այն ու բանի կանթեր այնտեղ է, Հա, թելը կկապեմ։ այսենց արա կապի։ Էսի քեզ ես գոգնոց ունեմ, հեսա ուր ա իմ գոգնոցը։ Էսի հագնեմ։ Էսի սենց։ Էսի մի հատ կոշկենք։ Որովհետև կարող ա սենց չգանք։ Էս գոգնոցս իմ հետևորդուին էր ուղարկել։ Այն որ վզով կապովի, գցովի, բայց հիմա ես վզով չեմ գցում։ Այսենց սիրուն կապում եմ։ Ճիշտը կարելն է։ Եսի։ Ճրճրտ, հա, էսի թափելու։ Նոր չգիտեմ։ Ստեղից պիտի կար տացվի։ Կտանենք, իզուր էլ բերեցի, կողքերը կարեցի։ 30,5 վեշ արին։ Վեշ տանենք կկարենք նոր։ Դանակները խենք վեկալ է, որ հիմա։ Բան կքաղենք, գցի սունկայցս մի հատ տոպրակ էլ քեզ վերց։ Դառնանք գանք։ Ինչ։ Завտրիկ։ Արջի։ Գնում ենք Արջի ձորը, այսօր առյուծի կաթ ենք խմե, հա։ Գնում ենք, խելքներիս բրթելա։ Էս լավորով ոնց չէ թանք։ Մի ոտով հետ գանք։ Խելքներիս բրթելա, որ մառաժո պետք է քաղենք, այն էլ Արջի ձորից։ Դադամ, չէ՞ Աշոտ։ Գնում ենք։ Աշոտ, հանկարծ չվախցնես, սթիս տեղը։ Բան չանես, գնում ենք Ով էլ խիզախ։ խոսա, կայնում են գնավորի պես ես մի կետի ես նայում, բան ես լսում։ Ով, ես ձայներն եմ զգում, ձայները, տղա ջան։ Բա որ չլսեմ, ոնց կլինի, ձայներն եմ լսում, դի վերևից իշնեինք։ Հեսա հելնենք արջի դեմը, ասի լավ, նա բլոգեր Նազոնն ա, Նազոն չենք ուտի, Աշոտին կուտենք։ Դու բլոգեր չես։ Չէ։ Ուղևորվում ենք Արջի ձորը։ Վտանգավոր մի հատված, սիրելի հետևորդներ։ Աշոտ, էս ծառի տակ հիշում ես, չէ՞, մառաժո ա լավ լինում։ Հիշում եմ։ Հիշում ես, Էս ծառի տակ լավ արջը կուտի ինձ։ օձերը, բա։ Չի եղե։ Էս ծառն էր, թե էն։ Էն ծառն այ կնիկ։ Հա, էս էր։ Հավա իջեցրեց ցեխերի մեջ։ Հա, ես էլ ասեմ, ինչի չի երևում։ Էս շատ տակ էր։ Հենա, հին քյոլերը կա։ Հա, չկա։ Մեր դուխը գնում ենք, յա Տեր Աստված։ Աշոտ, սպասի, առաջինը ես է թամ։ Խի։ Արջը ինձ թե ուտի, այ Քիփ ես հետդ։ Հա։ Հետը քիփ ես։ Աշոտ, է թոնք թե չէ։ Այս ձորն են գնում։ Արջի ձորը ամենալավ մառաժոները այստեղ են աճում։ Մի հատ հələ տեսնենք սկզբնամասում ինչ կա։ Նայ, այստից գնաց մի հատ ահավոր տհաճ երևույթ։ Վախենալու։ Զգացողություն։ Վախենալու։ Այ կնիկ հեչ է վախենալ չի քշի։ Դադամ։ Դադամ, Աշոտ։ Հələ մի հատ սուս։ Հələ սուս։ Արի այ կնիկ։ Բողաս, բողաս։ Ինչ որ տենաս կդողաս։ Հələ սուս, աշ։ Սենց ելնենք։ Հա։ Հե։ Ձեն ես լսում։ Ինչ ձեն։ Հո հո հո։ Արի։ Հե։ Արի սենց է թանկ։ Արի ստե։ Արի։ Մամա։ Գալիս եմ։ Ստե եղել ա։ Ահա որտեղ։ Վայ, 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 վայ։ Ահա որ ա դարձել։ Սենց ենք հլնում։ Օ։ Նույնիսկ ծառեր ա կոտրած։ Թե լինի առաջինը ստեղ ա լինում։ Մի հատ նայենք։ Տենում ես մառարը։ Կա, որ եղնի առաջինը ստեղ ա լինում։ Չկա։ Չկա։ Ավելի լավ ա գնանք։ Ահա, քողեց։ Քաղիր։ Քելել ենք վերևում։ Քել։ Սենց արի։ Ինչ արջ, ինչ բան։ Արի։ Աստված ջան։ Որտեն ասես դուխով ենք։ Նայ աշ։ Արջը։ Ինչ ասեմ, Աստված մեզ պահապան։ Ասեմ, Աստված մեզ օգնական։ Ելնենք են վերով իջնենք։ Հետ ա դեմից նայ։ Հենա։ Հենա։ Դուր։ Արի։ Այն մեկ չէ ինձ զորել ա։ Եթե ալնում տուն, տենանք ասենք օրը ոնց ենք եկել ստեղ։ Հա? Եթե ալնում ենք տուն, հետո ասենք օրը ոնց գնացին։ Ոնց գնացինք Արջի ձորը, հա? Արջի ձորը։ Արջի մոշան։ Մամա իտե քաշի։ Աշոտ միկրոֆոնը վրետ ա, չէ՞։ Հա, հա։ Այ Աստված։ Ես ինչ դաժան տեղեր ա։ Էսա։ Բայց դե միշտ էլ եկել ենք։ Այն օրը նայ չկար ստերանք։ Հա, նոր ա եղել։ Հենա Աշոտ, լինի կոնոնչը։ Դիմացը, հենա։ Նայելով էթանք։ Հենա, նայ ձախի։ Էս։ Չէ, հել վերև։ Քյոլեր ա երևում։ Որս ոնց ա հելը մետրադորը։ Սնորանում։ Ոյ։ Հասանք Արջի ձորը։ Լը ծառերը կոտրել, լցե։ Չանենք։ Հա։ Էս։ Հա։ խաղիր։ Նորա է լինում։ Լինում։ Ստե մի հատ այսինց հաստը կա կարճ։ Վտանգավոր է, բայց դե տեսնում եք, չէ։ Որ ինչերի միջով ենք անցնում, վախը, ամեն ինչը դնում ենք մի կողմ, գալիս ենք։ Լավ տեսողություն ա պետք։ Հա, Նրան էլ ահավոր ծառեր է ջարդած։ Ջարդած ա, հա։ Շուռ ա տված, հլնենք, իջնենք։ Էնեց քել է թանկ։ Քել սենց էս բանով էլ իջնենք։ Մեր ուտելունը քաղեցինք։ Կարևորը չէ։ Տրուբով իջնենք տենց։ Հա։ Չկար, Էյան էլ չգնացիր։ Չէ, Էյան չեմ գնաց։ Վախենալու ա։ Հələ որ այսքան էլ եկել ենք, մեզի պիտի անվախի կոչում տան։ Մի քեզ կթողեմ կեքան։ Զգուշ։ Բա։ Բա, տենց էլ ալնում։ Սահում են։ Եվ սիրելի հետևորդներ, հասեք, կհամարձակվեիք դուք գալ արջի բերնից մառաժոտ անել։ Էն էլ այսպես տեղեր։ Կարող է մեզի ուտի։ Ով, արջը։ Հա։ Դե լավ, հա։ Հələ։ Հələ լավ չի եղել։ Հիմնական մառաժուն չի եղել։ Էլի գոհ ենք։ Ան, էս ենք չէ, Աշոտ։ Հա, հələ որ սաղ ենք, գոհ ենք։ Հա։ Արդեն իջանք, դուխավորվանք։ Չէ, սենց է թանկ։ Ոնց։ Հա։ Արի։ Սենց։ Չէ։ Հտե հիմա չի լինի։ Արև չի հիմա դե։ Դու աչքից ձեմեն ես լսել, որ սենց շուտ թռար։ Էն ինչ ավտո եկավ։ Ինչ որ ավտո եկավ, մեքենայի ձայն չառար։ Շուտ ոնց եմ լսել։ Ահա, մենք հասցրեցինք մի քանի վայրկյանների, րոպեների ընթացքում մառաժո հավաքել, բայց նոր էր լինում, նենց չի որ կար։ Մի քիչ, մի քանի օր հետո ավելի լավ կլինի, կգանք անպայման։ Ու կարելի է մի քանի հոգի ավել գալ, որ տես ձայնով, շխուրով։ Աշոտ, այս մասերն էլ ա լինում, սենց է գնանք։ Չէ։ Արի։ Չէ, իրան չէ։ Դե իրան ինչ ա, ինձ են կռուգի վրա կանաչներ ա ալնում։ Էդ յանը չեմ սիրում, քե։ Ահա։ Սիրելի հետևորդներ, նայեք։ Блин, սիբեխա։ Ով սիբեխները։ Ոյ, էս ճանճերը։ Ան հələ։ Սենց էլի քաղես տանես վատ, ա։ Որ։ Ծախես։ Ագի մեծ ա։ Թանկ տուն ինչ անենք։ 1000 գործ կա, բայց դե էս էլ ա կարևոր։ Դե գոնե ես է քաղեմ, էսի։ Քաղի։ Ինչ անեմ էսի։ Տուր։ Էս արա մառաժուները։ Ուրա, բա ասում եմ ստել լիքն ա։ Քաղի։ Էս մասն էս լավ մառաժու են։ Տոպրակներդ ինչ արիր։ Վեդի փուչուր բան այն սիբեխի, հեսա, հեսա ծիլա։ Հա։ Սիրելի հետևորդներ, սիբեխ էլ ենք հավաքում, նենց լավ սիբեխ կա։ Ուղղակի էս ճոնճերը չեն թողում, որ Լավ տեսնենք, մտնում են աչքներս, ահա, լավ սիբեխ ա, տանենք տունը կմաքրենք, Աշոտի հետ ենք, Աշոտը էն կողմի վրա նստել ա, և մեր ընդմիջման ժամն ա, նարինջ ուտենք։ Նարինջ ուտենք, մի քիչ քաղենք, գնանք։ Էս քարին է ես նստեմ։ Թող։ Ճիշտ է։ Մի քիչ քաղենք, գնանք։ Ոյ, Ժամ ասա։ 4 անց կես ա։ 5-ին տուն ենք եթում։ Այո, կես ժամից, դե շուտ կեր։ Բռնի։ Դաշտի ամեն ինչը համով այն, որ դաշտն է, ես ուտում։ Կեղտոտ ձեռերով։ Հայ, տա ինչ անենք, դաշտի մարդ ենք, ինչ անենք։ Ան, զնց էլ դնենք։ Ամենահամովը հենց դաշտի ուտելիքներն են։ Մանավանդ, որ հացը հետ ես տանում տուն, ավելի համեղ ա լինում, ուտում ես։ Թարս ա, այսօր ոչ մի մարդ չկա դաշտերում։ Տաք, լավ, հավեսի եղանակ չկա։ Մարդ չկա։ Կտրի։ Մի տանք կեղտոտ է։ Ինձ քոնը շատ մաքուր է, հա։ Իմն է մաքուր ա, նոր լվացի։ Ինքան սիրուն տեղ ենք եկել, էս տարածքը հին բնակավայր ա եղել, որ նայեք էս քարերին, արդեն կպատկերացնեք։ Քարերը ցեխով շաղախած, իրար վրա դրած, այն ժամանակ են կառուցել, որ ցեմենտ էլ չի եղել։ Կռա, կռա։ Ամարդ հոգնա։ Ինչի՞։ Լավ չի դաշտը։ Տուն եմ ուզում այդքան։ Կամ քեզ մենակ թողեմ այդքան։ Գնա, ես այնքան եմ մենակ եկել։ Հա, այդքան։ Հա, Այդքան։ հա, ան։ Դզեց։ Այդքան տուն։ Ինչա։ Մինչև գաս։ Ահա, որ չգամ։ Քան սիբեղ կա, բայց մանր է։ Ախ, ինչ լավ է, սարի վրա անցնում օրերն անուշ, անուշ, ամերջային թեթև ասա, ապահովերն անուշ, անուշ, ամերջային, պատկերացրեք, որ առավոտ շուտ գաս, ինչքան կքաղես։ Ես դե աշխատանքից հետո եմ գալի։ Դե ինչ, մի քիչ քաղում ես, հողամասում գործ ու ժամանակ չի լինում։ Չոր խոտերի մեջ այնքան լավն ա սիբեխը, շատ լավն ա, մեծ, թաքնված, բայց դե ճարում հանում ենք էլի, իմ աչքից բան չի վրիպում։ Այնքան է փափուկ հող ա ու պարարտանյութ, են որ սենց հող լիներ մեր հողամասում, վահո, ինչեր ասես, որ չէր աճի։ Ուղղակի այստեղ ջուր չկա, ջուր չի հասնում այստեղ։ Անպես եղանակը, մեկ ամպում ա, մեկ արևում, խառը եղանակ։ Լավ ա, որ ամպում ա, գոնե այդ ճանճերը գնում են։ Հենց արև ա, դուրս են գալի ու մեր երեսին ուղիղ։ Շատ ծանոթ են։ Հեյ, ինչքան ենք հեկե քաղե, որ էլ ասելու չի, շատ-շատ։ Հիմա էլ զատիկ ա։ Միշտ Զատիկի նախօրեին եկել ենք, հավաքել ենք ու հանձնել ենք։ Բայց տեսեք ինչքան, ինչ եմ ուզում ասել, ինչքան կա դաշտեր, մեր դաշտերը ինչքան առատ է, բայց ոչ մեկն էլ չի հավաքում, չի ծախում։ Մենակ ես եմ։ Նայում եմ տաք եղանակ։ Մարդ չկա, մարդ չկա։ Թեկուզ հենց իրենց տան համար տանեն, մարդ, բան չկա։ Այսքան քաղել ենք։ Աշոտ, արի վերցնենք սենց գնանք։ Չէ, արի սենց մի հատ ֆռան գնանք։ Ես պիտի այդ կողմերն է նայեմ։ Էսի սենց, էս գոգնոցի տակը պիտի կարեմ, շատ լավ գոգնոց է, բայց դե պիտի կարեմ։ Արի, էսի շալակեմ, էսի սենց, հենց վերևներով գնանք։ Կարելի է սրանք այսպես սենց գցել ստեղից։ Ահա։ Արի, կատ է։ Ահա մի հատ այսպես ցույց տամ, սիրելի հետևորդներ, այստեղ բնակավայր է եղել հին ժամանակներում։ Քարե շինություններ, տներ, այս տարածքը։ Ու ասեմ, վատ տարածք չի, ինքը բերի հողերով, այնքան փափուկ է հողը, սևահող ու փափուկ։ Լավ տեղ է եղել, բայց թե որտեղից են ջուր եկել, մշակել են, չեն մշակել, դա ես չեմ կարող ասել։ Սենց գնամ, այդ վերևի մասերով, ահա, ամբողջը սիբեխներ է։ Այս սենց, ահա։ Սիբեխներ, սիբեխներ։ Էս սարն հենց մարզայալ աճում, ծիտրոն։ Պիտի գնանք տուն։ Էս տների մեջ էլ ա լավ լինում։ Օ, այստեղ էլ են ա լավ կա։ Իջնեմ, էսում տունն ա եղել։ Տուկ, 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 կարելի է ձեր սիբեխները հավաքել։ Ասում են, իհարկե, որ այդքան տեղ եկել ես, հասել ես, հավաքի, Նազո ջան։ Բա ով պետք է հավաքի։ Ահա։ Ոյ, ու ասեմ, սիրելի հետևորդներ, ամեն տարի ես միշտ այստեղ օձ եմ տեսել։ Ու նույն տեղը։ Ինչ լովն են։ Մեծ, մեծ, ահա։ Սենց է կարելի ա քաղել։ Ընդամենը անձրևից հետո այսքան մեծացավ սիբեխը։ Մանր, մանր էր։ Էլ այս քարերի միջի հատվածը նայեք, ինչ լավ սիբեխ ա։ Ընդհանրապես քարերի այդ արանքը ավելի տաք ա ու լավ մեծ ա լինում։ Հեսա շուտով մառազիլկա սառցախցիկ դնելու ժամանակն էլ կլինի։ Էս տարածքի սիբեխը էդ ինչ համեղ ա։ Շատ համով։ Որ պիտի հատուկ գամ մի օր։ Հետո որ դախանում ա, էն չի լինում։ Լես քարերը գցենք ենք։ Բա, ես այդ քարերի տակինն է կհանեմ։ Չի թողեմ մնան։ Լստեղ նայեք։ Այսպես քոքո ատելա։ Բա այս լավ սիբեխները ոնց թողենք։ Թեկուզ կտրվի էլ, բայց կվերցեմ։ Ոյ, ոյ, ոյ։ Լուստը։ Ինձ բեխոյ։ Աշոտ։ Գնանք։ Գնանք։ Հեկա։ Ուրա։ Էլի կա, էն ներքևը կա։ Եկո։ Հələ։ Լտեն։ Րոպե, Ույս ինչ լավերն ես քաղը, Աշոտ։ Օ, Սունկ էդ մոտիկ բեր։ Լից։ Արի գնանք այն կոմի, այն ծառերի մոտ կա։ Մի հատ դու նստի, ես գնամ գամ։ Դիշ մեծերն ես քաղը, Աշոտ։ Ոյ, օպրեն տղեն։ Ստեղից ես քաղը։ Մի հատիկ չեմ թողել։ Հեսա, մի հատիկ։ Մի ժայռը, ինչքան սիրուն է։ Կանաչ, ջրվեժը։ Այսօր շատ է։ Հա, այսօր քչացել է։ Ախ, հələ ստեղի սիբեխները դու տեսել ես։ Հեսա։ Այ, սենց սիբեխ ա սա։ Էդ եմ ասում, այ սենց է։ Որը։ Հա։ Ինչ սիրուն ա ժայռը, հələ նայեք։ Բա ջրվեժը, այն օրը ջուրը շատ էր ջրվեժի։ Էլի կանաչ ջան։ Կա։ Արդեն այստեղ ձոր է։ Ու Աշոտ, ինչ սիրուն տեսարան ա։ Սիրուն այգի։ Եվ մենք էլ արդեն հոգնեցինք։ Էս են արհեստական են ֆուտբոլի դաշտի խոտերից ոնց որ լինի սրանք։ Այ։ Հա, բա տենց թարս ա։ Ես այստեղ եմ նստել, Աշոտն էլ են կողմի վրա։ Հավես ա, չէ՞։ Օծմոջ չկա, կարևորը 2 րոպե։ Հավես ա։ Կարելի է սարի վրա էկոդոմիկ դնել։ Էկոտնակ դնենք, մնանք ստեղ, սիրուն, մաքուր օդ, կանաչ խոտ, բանջարը կա, ամեն ինչը կա։ Եվ սիրելի հետևորդներ, ինչ է մնում, որ բաժանորդագրվեք ու լայքեք այս հոլովակի վլոգի համար։ Դուք լայքում եք, ես էլ մեր չքնաղ վայքում եմ։ Այստեղ կարելի էր հենց հաց ուտել էս կանաչների վրա։ Ինքն հետաքրքիր, էս ինչ խոտեր են։ Շատ սիրուն է։ Հեսա մոտիկից ցույց կտամ, ինչ սիրուն խոտ ա, ոնց որ են ֆուտբոլի դաշտի։ Հետաքրքիր։ Այստեղ գնում, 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 գնում ենք, ձոր է ու հողամասեր են այսպես։ Մենք էլ այն ճանապարհը պետք է գնանք, հա, այս ճանապարհը, այսքան տեղ պետք է շրջանցենք ու ճանապարհով, այդ տնակի մոտով գնանք մեր տունը։ Մեր շենքն էլ հեն ա, երևում ա, սա մեր շենքն ա։ Վերջում հովը ընկավ, ճանճերը գնացին, մենք էլ հոգնեցինք, գնանք տուն։ Իսկ կլինի գցվեմ, գցվելուց նկարես ինձ։ Չէ։ Լավ էլի։ Արի։ Անես լավ գցվելու տեղ ա։ Արի, այ տղա։ Գցվեմ էլի։ Քել գնացինք, մամ։ Երկու րոպե նստի մամայիդ մոտ։ Աշոտ ջան, մեր խելքին էլի մարդ կա տենաս։ Ես դու։ Լավ Չկա, ոնց նայում եմ, դաշտերը մարդ չկա, մենակ ես ու դու ենք։ Էս ինչ շկեղտ ենք էլի, էս ինչ խոտը խուլաշ։ Բայց սկսիր անցավ մեջքս։ Բա որ ասին պետք կսեմ, անցնում ա չհամաձայնվար, էնի լավ։ Խափիր։ Հերիք չի, տարար, տեղերիցս հանիր առավոտ 8-ին։ Հա։ Բայց Քնամ էլի։ հո գնում ենք տուն, հեսա մառոժը ուտենք, ջոն։ Չէ՞։ Մառոժնի թե մառոժը։ Մառոժնի էլ, մառոժո էլ։ Գնացինք։ Ասար ճամփա չլներ։ Բա չլներ, պատկերացնու սենց պիտի շրջանցենք, գնանք այնտեղ։ Վայ մամա ջան, Ինչ։ չեմ ուզում։ Դե մենաստե ես գնացի։ Արդեն սրանք հանենք։ Դե գոգնոցը, Շուստրի ասու դանը կվեկալի իրեն կոտ տվել ինձ։ Աշոտ, դե գոգնոցը հանի, Հանկուրց եմ գցել։ հանի մի հատ։ Ոյ, ոյ տղա, քաշիր գցիր մամա։ Նա շենես ինչ ծանր ես քիշկեր։ Լավ էլի ա։ Գնացինք, արի։ Չես ուզում գաս։ Չէ։ Որ նկարած չլներ։ Իզի սիրուն ենք։ Թաթիկով արա։ Դուք վայքում եք, մենք էլ գնացինք վայք։ Մամ, Հա, հաջ։ քեր սենց իջնենք, Հա, դες ձորերով։ գետո կտրենք։ Այս գեսի մոտով հելնենք, հա։ Ահա։ Չէ, սենց իջնենք, բանը տրուբի վրով կարաս հասնես գետի։ Չէ, չէ, տղա, գետը քշի տանի։ Ելնենք Տրուբի գետի վրով այդպես հա չէ բան, Ելնենք ջրի բերած, ջրի տարած։ Քել։ Արի, գնացինք։ Դե ջնջի էդի։ Էս ստոպ տուր։ Արի, հել, լվոր։ Ուրա մեր քաղացի Խաղացներս վեկալ։ Ուր վայ արա, մոռացել էի։ Իմ տղան մի փունջ քաղի թողեց թե ես էլ չեմ տենում։ Գնացինք, լավ։ Այ արևը հելավ, Աշոտ, աշխատելու իսկական եղանակ ա։ Տուն, այ դե տուն։ Ինչ տուն։ Էսով աստե խորոված արե։ Նայեք, սիրելի հետևորդներ, այնպես որ այստեղ խորովածի տեղ էլ կա։ Կարող եք գալ խորոված անել։ Ու ես ինչ եմ որոշել անել, որ տուր կազմակերպեմ, ովքեր ցանկանան գան այս տարածքները, ման գան իմ հողամասի Հա, հա։ բերք ու բարիքից ճաշակեն, կոֆե Հողամասը խմենք, տկլոր ա, լե։ կոֆե խմենք։ Բայց ստե լավ սիբեղ կար, քել սենց իջնենք։ Ոնց։ Հələ սրան ասում ա, լավ սիբեղ կա, ինձ տան մատուն։ Ուր ա։ Ստե կար էլի, քաղել եմ, կարող է ստե էլի լինի։ Հա, այս մասերը լավ լինում ա։ Ուր ա։ Չկա։ Չկա։ Սենց գիտենք, ոնց էլ գնանք։ Գիտեի որ չկար, ուղղակի սենց ասի գաս։ Հա։ Ինչի կարող ա վերևը կար, քաղեի, բայց ահագին է ծանր, Աշոտ, էսի։ Սիբեղ։ Մենակ մի կիլո գոգնոց տա։ Ճիշտ ա։ Էդ էլ ա ճիշտ։ Կա որ նայում ես հեռվից ոնց որ սիբեղ լինի, մոտենում ես սիբեղ չի։ Ամեն մի բանջարի կեղծ տեսակը կա։ Դառը տեսակը կա, կեղծը կա։ Օ, Աշոտ, էն առվի վրայից պիտի թռնենք։ Էն որ ընկա ջուրը։ Այդ մեր ճանապարհը տանում է այդտեղ։ Էսա թռնելու եմ նորից։ Հոպ, առվի ջուրը։ Լստեղ էլ կա սիբեղը։ Այստեղից հիշում ես ինչքան էին քաղում։ Էս է, էլի։ Հա, չէ, այս մասերից։ Ստելով մոռոժվել անում այս բաների մեջ։ Սի մոտիկ կլներ, էս կտրածները տանենք։ Չափառանենք, չէ։ Հա։ Էլ մի ասա։ Արի։ Հա, էսա գալիս այն սիրածս պահ, որ թռնում ես ջուրը։ Ճտ։ Ընկնում եմ ջուրը, չէ՞։ Ու դու էլ որ վրաս լավ ծիծաղաս։ Նենց կծիծաղաս։ Այս մասի վրա պիտի մառաժ լինի։ Էդ եմ նայում, էլի։ Այսա Կանի ասեմ, այս ծառի տակն է, հեսա, 5 հոլը կա։ Տենաս եղել է, այստեղ է։ Հա, հենա, կարմիր երկու հատ եղել է։ Ահ, հենամ քողի։ Հա, հա, հել քողի։ Այ մամա ջան։ Մամա ջան, չէ, այդ երկու գանձերը ոնց թողենք մնա։ Մեկ, մեկն էլ էդ։ Լավն են, չէ՞։ Օ, հələ մի հատ պահի սենց նկարեմ։ Ահա կեղտոտ է ձեռերս։ Փու։ Լավն է։ Ան։ Դիր սրա մեջ, Աշոտ։ Ինչի մեջ։ Էս բանի մեջ։ Դադամ։ Դավայ, ստիս կարաս թռնես հիմիկ բանից։ Դադամ։ Մամա, Հա ջանա։ հենց թռար ցեխ չլար 5000 դրամ փող եմ տալի։ Ալնելու եմ, ձև չկա։ Էմա մի խելացինա ճոխ գցեն դե։ Բարակա Էսի Պողոս բռնի մի բռնի էտա, գնա, դու անցի որ ինձ նկարես։ Աշոտ, մի ասա մի հատ գերան դնեք։ Դրել է, որ սենց անես։ Անես, ի վերջ։ Ինչ է։ Էս։ Չէ, ար։ Լավ, Աշոտ։ Բռնվի արի։ Չէ, էսի վերջ որ ես գամ։ Պողոս բռնի մի բռնի անենք։ Կայնի։ Կայնի։ Ստեղ։ Կայնի ստեմատան գնելու պահ կա։ Դավայ։ Սիրելի հետևորդներ, այստեղ արագություն է պետք։ Հենց այդ արագություն պիտի սենց սիրուն մի քիչ ոտդ առաջ դի։ Պողոս, Ոտդ մի քիչ առաջ դի։ Պողոս բռնի մի բռնի։ Այս անգամ լավ է, ջուր է լար։ Այս անգամ ջուր եղավ, ցեխ չեղավ։ Ստե մառաժոներ են աճում, չկա։ Չէ, լայ կնիկ։ Վայ, վայ, ինչքան ես դու ուզում խնդաս ծիծաղես ինձ վրա, Աշոտ տղա։ Այսօր սենց գնանք, արի։ Չէ՞։ Բայց ասա, որ ոտիդ մատերը հովացավ։ Հա, վառվում էր ոտքերս, ոտքերս։ Թող թողա աշկից։ Այ, Չեմ հավատում, տուն եք այդում։ տեսար ոնց հասանք։ Էսա մառաժո է։ Քաղի։ Պուճուրա։ Ստեսի բեխել է ալնում։ Մամ, տուն։ Օրա, չի նկարե։ Խաբում եմ։ Խաբելու օրն է։ Ճիշտ է, այսօր խաբելու օրն է։ Պատկերացրեք, այն սարի տակից եկանք, այն կանաչ տեղերից, այդ կանաչ տեղերից եկանք, հասանք մեր այս ճանապարհը։ Անգավ են միսի բեխը վերջ։ Վայ։ Անջետի շուտ քայլենք տուն հասնենք։ Էդի քեզ չի խանգամ ես։ Այ կնիկ, որ իմանաս։ Երջանիկ էլ գնում ենք տուն, չէ՞։ Մենք մեզանից գոհ, Փորիցս չի երևում, որ ուրախ, Ի նկարի։ ուրախ, երջանիկ, մորոժոյ քյոլա։ Գնում ենք տուն, բայց դե աշկներս դես ու դեմ, որ մառաժո գտնենք։ Գնում ենք կոֆե խմենք, մորոժոն սարքեմ իմ տղեն ուտի։ Աշոտ, բայց զարմանում եմ, ինչ ռիսկ արինք գնաց։ Քնդե չէ, ես էլ էի մտածում։ Ինչ ռիսկ արեցինք, սիրելի հետևորդներ, որ ես Բայց Աշոտը ասա մի տեսակ ուրիշ զգացողություն ա, որ այնտեղ Հա, մտնում ես։ մտնում ես այդ Լարվում ես։ ձորը, մի ուրիշ տեսակ Էդի սենց вообще որ դա հələ արդ չկար, մտնում էր, տենց էր լինում էլի։ ճնշող ձոր էր, բայց ասեմ, որ Աշոտ, արջի այդ շունչը, ներկայությունը ես չզգացի։ Հա։ Իսկ այն տարիները, ես որ մտնում էի, իր այդ ձենը, այդ վերևից էի նախ գալի, որ ներքևի մասը տենան։ Բայց դե լավ է, բարեբախտաբար։ Շնչոցը լսվում է, չէ՞։ Հա, շնչոցը, ոտերի ձենը, իր այդ ոնց որ այդ Բերոնի գոլորշին դու զգաս։ Բարեբախտաբար էժան պրծանք արջի Всё, էլ ընդ գնացող չկա։ Կեթանք հա։ Գիշերը երազ եմ տեսել։ Չնայած այս քանի վաղ տենց երազներ եմ տենում, պետք չի։ Որ արջ կա, բայց ինչ արև ելավ։ Մակա։ Մեկ ակնթարթ։ Ահա, սիրելի հետևորդներ, Սարից իջանք մենք քաղաք։ Սա էլ մեր հարազատ վայրը։ Եվ այստեղից ձեզ ասում ենք հաջողություն, կհանդիպենք տանը ու կտեսնեք ինչքան ինչ ենք հավաքել տեսականի, էլ այս ժայռի մեջից բադամը աճել է, վայրինուշը ու ծաղկել։ Հիասքանչ։ Եկանք, արևն է դուրս եկավ, արի հետ գնանք, Աշոտ։ Գնա տուն։